Ելենա Արշակյանի նոր հեռուստասերիալը «Ուրիշի ընտանիքը», որը միայն մի քանի օր է ինչ եթերում է, արդեն դարձել է հեռուստադիտողների սիրելի պատմություններից մեկը։ Ելենա Արշակյանի ձեռագիրը միշտ առանձնացել է մարդկային դրամայի և խորը հուզական լարվածության համադրությամբ, իսկ այս անգամ ստեղծագործական թիմը հեռուստադիտողին ներկայացնում է մի պատմություն, որը միաժամանակ ողբերգական է, խորը և կյանքի իրականությունից բխած։ Սերիալի սրտում կանգնած է մի ընտանիք, որի ճակատագիրը փոխվել է մեկ որոշմամբ։ Տարիներ առաջ Նորոյի մայրը՝ Շուշանը, թողնում է իր երեք երեխաներին տատիկի խնամքին և մեկնում է Ամերիկա սիրած տղամարդու հետ։ Նրա որոշումը դառնում է ոչ միայն ընտանիքի, այլ ամբողջ սերնդի կյանքի շրջադարձային պահը։ Շուշանը, որը նոր կյանքի հույսով էր մեկնել, ծննդաբերության ժամանակ մահանում է՝ իր ետևում թողնելով երեք փոքրիկ որբացած երեխաների և, իհարկե, մեկ դուստր Արշակի մոտ։ Այս փաստը դառնում է նրանց հոգևոր վերքի սկիզբը՝ տարիներ շարունակ ներսում կրելով ցավ, անարդարություն և չներված զայրույթ։ 10 տարի անց պատմությունը նոր թափ է ստանում։ Շուշանի սիրած տղամարդը՝ Արշակը, վերադառնում է Հայաստան դստեր հետ։ Նա ապրում է խղճի խայթով՝ գիտակցելով, որ իր սիրո պատճառով երեք երեխաներ մնացին առանց մոր։ Սակայն տարիներն անցել են, և կյանքը նրան բերում է մի իրավիճակ, երբ նա ստիպված է հանդիպել անցյալի հետ՝ առերեսվելով ոչ միայն մեղավորության, այլև իր մեղքի հետևանքների հետ։ Հայաստանում նրանց նոր իրադարձություններ են սպասվում։ Նորոյի կերպարը, որին մարմնավորում է սիրված ու տաղանդավոր դերասան Էդգար Իգիթյանը, սերիալի ամենաուժեղ և հուզական կերպարներից է։ Նորոն իր ամբողջ կյանքում ապրել է չմարված ցավով։ Նրա ներսում կուտակված է այն զայրույթը, որը տարիներ շարունակ կրծել է նրան։ Նա չի ներում այն տղամարդուն, ով խլել է իր մորը, բայց միևնույն ժամանակ նրա հոգում մնացել է դատարկություն, սիրո և ընդունման կարիք ունի նա։ Իգիթյանի խաղը սերիալում առանձնանում է իր անկեղծությամբ, խորը հուզականությամբ և ներքին հակասությունների ճշգրիտ արտացոլմամբ։ Բայց Արշակյանի պատմությունները երբեք ուղղակի չեն լինում։ Ճակատագիրը կարծես կրկին խաղում է իր բարդ խաղը։ Նորոն առանց իմանալու ճշմարտությունը սիրահարվում է մի աղջկա՝ Մագդային, որը ոչ թե պատահական անցորդ է, այլ հենց այն տղամարդու քույրը, որի պատճառով իր մայրը հեռացավ իր ընտանիքից։ Սերը, ցավը և ատելությունը միահյուսվում են մեկ հուզական գծի մեջ, ստեղծելով այն լարվածությունը, որը սերիալին տալիս է իր առանձնահատուկ ուժը։ Մագդան իր հերթին կանգնած է նույնպիսի բարդ ընտրության առաջ։ Նա սիրահարված է Նորոյին, բայց չգիտի, որ այդ սերը կարող է ավերել երկու ընտանիք, բացահայտելով անցյալի գաղտնիքները։ Սերիալում առանձնահատուկ ուշադրություն է գրավում նաև Նորոյի քույրը՝ Էլիզը, որի կերպարը մարմնավորում է Ադրինե Աճեմյանը։ Եթե «Հարսնաձորի լեգենդում» Աճեմյանի կերպարը՝ Արփին, ավելի մեղմ և դրական էր, ապա այս անգամ դերասանուհին հայտնվել է լրիվ այլ դերում։ Էլիզը խորամանկ, հաշվենկատ և վտանգավոր է։ Նա գիտակցում է, որ իր ընտանիքի ցավը կապված է Արշակի հետ և որոշում է վրեժ լուծել ոչ միայն Արշակից, այլ նրա դստրից, չնայած որ նրա քույրն է։ Նրա մուտքը Արշակի ընտանիք պատահական չէ։ Էլիզը ներթափանցում է նրանց կյանք՝ քայքայելու ներսից, փորձելով կործանել այն երջանկությունը, որը ինքը երբեք չի ունեցել։ Աճեմյանի կերպարը հակասական է, միաժամանակ մութ և ցավոտ։ Նա պարզապես չար հերոսուհի չէ։ Էլիզը նաև վիրավորված երեխա է, ով չի կարողանում ընդունել մոր մահը և իր ներսում կուտակված ցավը վերածվում է վրեժի։ Դերասանուհին այս դերում բացահայտում է իր նոր կողմը՝ հզոր էներգիայով և համոզիչ խաղով։ Ելենա Արշակյանի համար «Ուրիշի ընտանիքը» ոչ թե պարզապես հեռուստասերիալ է, այլ մարդկային հարաբերությունների խորը վերլուծություն։ Սերիալը բացահայտում է, թե ինչպիսին կարող է լինել ընտանեկան սիրո մետամորֆոզը, երբ հավատարմությունը խախտվում է, իսկ անցյալի ստվերները հետապնդում են ներկան։ Այն հարց է բարձրացնում՝ հնարավո՞ր է սիրել այն մարդուն, ով անուղղակիորեն քանդել է քո ընտանիքը։ Դերասանական կազմը ուժեղ է։ Բացի Էդգար Իգիթյանից և Ադրինե Աճեմյանից, սերիալում նկարահանվում են նաև Անահիտ Կիրակոսյանը, Վիկա Շամիրյանը, Վահագն Ղազինյանը և այլ հայտնի դերասաններ։ Յուրաքանչյուրն իր կերպարի միջոցով բերում է պատմությանը նոր շունչ, նոր գույն և հուզական խորություն։ Սերիալի յուրաքանչյուր նոր սերիա դիտողները սպասում են շունչները պահած, փորձելով հասկանալ, թե արդյոք Նորոն երբևէ կիմանա ճշմարտությունը Մագդայի մասին և ինչ կկատարվի, երբ անցյալի գաղտնիքները բացահայտվեն։ Իսկ Էլիզի մութ պլաններն արդեն սկսել են գործի դրվել։ Նա պատրաստ է ոչ ոչնչացնել բոլորին, միայն թե իր ցավը թեթևանա։ «Ուրիշի ընտանիքը» ցույց է տալիս, որ Ելենա Արշակյանը շարունակում է մնալ հայկական հեռուստադրամայի ամենահուզիչ և վարպետ ստեղծողներից մեկը։ Նրա պատմությունները ոչ միայն պատմում են սիրո ու դավաճանության մասին, այլև ստիպում են յուրաքանչյուր դիտողի մտածել՝ արդյոք մենք ինքներս միշտ ճիշտ ընտրություն ենք անում մեր կյանքի ամենաբարդ պահերին։ «Ուրիշի ընտանիքը» հեռուստասերիալը ընտանիքի, սիրո, վրեժի ու ճակատագրի բարդ պատմություն է, որտեղ ոչինչ այնպես չէ, ինչպես թվում է։ Իսկ դուք ի՞նչ եք կարծում, արդյոք Նորոն ու Մագդան սիրելու են միմյանց և հենց այդ սերը փրկելու է երկու ընտանիքները։ Տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման գրեք այդ մասին։